Այսօր կխոսենք հաղորդումը բացելու եւ փակելու մասին։ Ոչ թե գլոբալ, այլ ողջույնների մասին։ Եվ այսպես ամեն անգամ, երբ դուք վարում եք վլոգ, всё, կամ հաղորդում, միշտ ողջունում եք մարդկանց։ Բարև ձեզ, այսօր մենք սենց բաների մասին ենք խոսալու եւ այսպես եսիմինչ, եղանակը եւ այլն։ Եվ դա կարող է լինել ձեր ամենաձանձրալի մասը հաղորդման կամ, ուշադրություն, ավելի քիչ ձանձրալի։ Ինչ եմ խորհուրդ տալիս, ինչ ենք մենք փորձում անել Arm Comedy-ի մեջ, ամեն բացման մեջ ներառել ինչ որ մի հումորային էլեմենտ, որը չեմ ուզում աբստրակտ հնչի, չեմ սիրում, որ ասում են, հե, ինչ հումոր կներառես, չէ։ Նայեք, կապում եք օրվա թեմայի հետ։ Օրինակ, եթե կարկուտ ա եղել, կամ բոլորը խոսում են ուժեղ անձրևից, կամ փոթորիկ, այդ փոթորիկը թեթև, չնայած փոթորիկի մենք սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Հենց որ ակտուալություն եք մտցնում, մարդիկ զգում են, որ սա իրականում իրենց շուրջ է կատարվում ձեր հաղորդումը, մի քիչ ավելի մտերմիկություն են զգում։ Կամ փոքրիկ շոկ, ենթարկեք մարդկանց շոկի։ Կարող եք դա անել շորերով, կարող եք ողջույնի ձևով, կարող եք ուղղակի ողջունելու ժամանակ ինչ-որ մարդ, նոր մարդ հայտնվի ստուդիայում ու մարդիկ ասեն՝ մի վայրկյան, այս մարդը ոնց որ չկա, բայց մարդ հայտնվել է ուղղակի ողջունելու համար, մի հատ ողջունում եք նորարար ձևով եւ ձեր սովորական ողջույնը դառնում է ավելի հետաքրքիր։ Ինչի՞ ա սա կարևորը, որովհետեւ դա կա ամեն հաղորդման սկզբում, նու, նաև փակումը վերջում։ Դրա համար այն ինչ որ պարտադիր է, մարդիկ սովորաբար կամ առաջ են տալի, ոնց որ գովազդն են առաջ տալի, իսկ որպեսզի առաջ տան, ինչ որ նաև լրատվական էլեմենտ կարող եք այնտեղ մտցնել։ Իսկ գիտեք, որ Ֆրանսիայում բացահայտվել է բբբմ բբմ ու այս ուրախ նոտայով էլ ուզում ենք, ասենք, ավարտել հաղորդումը։ Կամ Երևանի գազանոցում երեկ մողես բռնաբարել են օձին եւ արդյունքում ծնվել է կենգուրու եւ այդ իրական նոտայի վրա էլ ավարտում ենք այսօրվա շատ սողացող մեզանից հաղորդումը։ Կամ օքեյ, օքեյ, եւս նորից մի հոգի կարող է դրսից ավելանա եւ մարդիկ մտածեն ինչի ա նա եկել, բայց իրականում նա եւս եկել է մարդկանց ուշադրություն շեղելու, ավելի ինտերակտիվ, հետաքրքիր, մի հատ էլ էս սենց ավելի ուժեղ high five անել, մի հատ էլ էս կողմից բում եւ մնացեք մեզ հետ, դուք դիտում եք ինչպես փակել հաղորդումը վլոգը։ Okay։